همون صحیح. Անտարում ամպիծվեններ կային, կապույտ մշուշներ կային անտարում, օրոր էր ասում աշունն անտարին, բայց դեր անտարի քունը չեր տանում. Շշուկներ կային անտարում այնքան, և խոնավ բուրմունքներ կային, իրար փաթաթված ստվեր ու կածան ու հետքեր մարդկայի. Եղյանն էր սունկի գլուխն արծաթում, մրսում էր կարծես վայրի նշենին, հանգստանում էր հողմը բացատում ականջն ամպրոպի ազդանշանի. Եղնիկի հորթը, մամուրը դնչին, թռչում էր իր մոր բառաչի վրա, և որսկանը թաց խոտերի միջին կորած հետքերն էր որոնում նրա. Փայտահատը հին երկն էր կրկնում, և տակ սղոցն իր յուղում էր կրկին, թեղին անտարբեր ականջ էր դնում տապալված կաղնու խուլ հառաչանքին. Անտարապահի տնակի առաջ խարույկն իր խաղաղ ծուխն էր ծածանում, և խարույկի մոտ եղևնին կանաչ սոճու հետ սիրով զրույց էր անում. Անտարում խորին խորուրդներ կային, և արձագանքներ կային անտարում. Օրոր էր ասում աշունն անտարին, սակայն անտարի քունը չէր տանում։